որը մինչև 10,000 եվրո նայի համեմատած երկրներով ուսումնասիրություն է իրականացրել եւ մեկ շնչին ընկնող դատարանների ծախսերն է առանձնացրել եւ մեկ շնչի ընկնող նայի տոկոսի մասնարարպես Հայաստանում այդ ծախսը կազմում 5 եվրո, Վրաստանում 7 եվրո, Ռուսաստանում 21 եվրո, Ուկրաինայում 10 եվրո, միաժամանակ նաեւ 100,000 բնակչի հաշվով հասանելի դատարանների վերլուծությունը իրականացվել Հայաստանում շուրջ 1.6 դատարան, Վրաստան շուրջ 1.7, Ուկրաինայում շուրջ 1.7, սա նշանակում է Հայաստանի Հանրապետությունում հնարավորինս քիչ ծախսերով ապահովել է նույն չափ դատարանների գործունեություն, որքան այս երկրներում ավելի շատ գումարի տեսքով, ընդ որում Հայաստանում պետական հավաքագրվող տուրքը և ծախսերի հարաբերակցությունը 17% է, մինչդեռ այլ երկրներում այդ թիվը շատ ավելի բարձր է, 22% Վրաստանում, Ուկրաինայում 29%, Բուլղարիայում 27%, և այսպես շարունակած բոլոր վիճակագրությունները մենք ներկայացրել ենք թե մեր երկրում, թե նաև համեմատական վերլուծություն այլ երկրների հետ կապված, և մասնավորապես սահմանել ենք նաև պետական տուրքի առավելագույն չափ, ինչը նշանակում է, որ ավելի բարձր դրամական պահանջի հացատիմների դեպքում դատարանների մատչելիության խնդիր ենք ունենում և մենք սահմանել ենք հիմա 25 միլիոն դրամ ենք սահմանել առաջի հացանում առավելագույնը, երկրորդ վերակնիչ դատարանում մենք սահմանել ենք 15 միլիոն դրամ և վճռաբեր դատարանում սահմանել ենք 10 միլիոն դրամ։ Վարչական գործերի համար են սահմանվել տուրքի բանաձև, մյուսը մենք նաև վերանայել ենք արտոնությունների համակարգը, մեր կարծիքով չհիմնավորված արտոնություններ կան այսօր պետական տուրքի մասին օրենքում և մենք լրացուցիչ կարևոր արտոնություններ ենք սահմանել, որոնցից է օրինակ համայնքի ղեկավարի որոշումների գործողությունների իրավաչափությունը հոգարկելու հարցերը հավաքը, որը վերաբերում է հավաքներին, այսինքն այդ դեպքում պետական տուրք չի գանցվի, պետական տուրք չի գանցվի նաև ընտանիքում բռնության հետ կապված գործերով դատարաններ ներկայացվող հայցադիմումների հետ կապված, նաև պետական տուրք չի գանցվի դիտորդական առաքելություն իրականացնող կազմակերպությունների կողմից և վիճարկվում է ընտրական օրենսգրքով սահմանված գրավխախտումների, զանցակների հետ կապված հարցերը դատարանում։ Մեծ հաշվով այսքանն են փոփոխությունները, պատրաստ եմ հարցերին պատասխանելու։ Եվ նաև մի լրացում, մենք նաև նոր պետական տուրքի արտոնություն ենք ավելացրել առաջին երկրորդ ընթերցում, վերաբերվում է զոհվածին ծառայողների կամ ռազմական գործողությունների հետևանքով մահացած քաղաքացիների ժառանգության վկայակիր ստանալու հետ կապված հարաբերություններին, այդ դեպքում ևս պետական տուրքից ազատելու արտոնություն ենք սահմանել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Դանելյան։ Քանի որ սա երկրորդ ընթերցման ռեժիմով է, հարցեր չեն կարող լինել, բայց մեր գործընկերները, հանձնաժողովի անդամները կարող են ելույթներով հարցեր ուղղել։